Թուրքիան պատրաստվում է նախագահի ընտրության երկրորդ փուլին, որը նախանշված է մայիսի 28-ին։ Թեև դե Էրդողանն առաջի անցել քաղաքական մրցակից Քլեշդարօղլուից, սակայն 20-ամյա Կառավարումը շարունակելու համար բացարձակ մեծամասնություն ապահովել չի ցստացվել։ Քվեատերտիկների հաշվարկի արդյունքում գործող նախագահի օկտինք վերկել է ընտրողների 49%։ Իսկ Քլեշդարօղլուն հավաքել է ձայների 45%։ Երրորդ թեկնածու Սինան Օհանի օկտինք վերկել է ընտրողների 5%։ Վճրորոշ ընտրություններին ընթരാճ Էրդողանն айցելել է Ստամբուլի մսկիթի վերածված Սուրբ Սոֆիայի տաճարն ու աղօթել իր հաղթանակի համար։ Քաղաքական մրցակից Քլեշդարօղլուն էլ айցելել է Անկարայում գտնվող Թուրքիայի հիմնադիր Աթաթուրքի գերեզման։ Երկրի նախագահի գլխավոր երկու տեղնացուների վճրորոշ օրվա մեկնար կտրվել է խորթանիշերի ֆետիշացմամբ։ Էրդողանի համար այս սրփավայրը կրոնը քաղաքական դաշտ վերադարձնելու հիշեցում է։ Իս քաղշարող լուն իր աիցով հայտնում է որ հաղթանակի դեպքում Թուրքիան կվերադառնա աշխարի քիմնարար արժեքներին։ Իր հայրենի Անկարայում քաղաքացական պատկ կատարելիս անդիմության միասնական ճեկնացում ժողովրդավարություն եւ ազատություն է խոստացել։ Մենք ժողովրդավարության խիստ կարիք ունենք, կա միասնական լինելու անհրաժեշտություն։ Այս պահից սկսած Թուրքիայում գարուն է գալու ու հավերժ մնալու է։ Քլաշ դարուղլի խոսքերը խիստ բևեռացված հասարակության համար խոստումնալից եւ լավատեսական են հնչում։ Թուրքիային ժողովրդավարություն եւ մարդու իրավունքների պաշտպանություն է պետք։ Մենք այժմ խաղաղություն ենք ուզում, ինչը շատ կարեւոր է մեզ համար։ Երջանիկ ենք, որ հիմա ունենք դրա հնարավորությունը։ Սակայն զերծ վերածնունդ լինի մեզ ու մեր երկրի համար, քանի որ ավելի քան 20 տարի ճնշված ենք եղել։ Որքան միասնական ու համախմբված կլինեն ընդդիմադիր քուսակցությունները ժամանակի հարց է։ Մեկ բան հստակ է, իշխանական թևը միասնական է։ Էրդողանն էլ գնալու է ոչև վերջ։ Թեմեն նիմոդուր կի։ Ոուսավեմ Թուրքիայի քաղաքացիները քվեարկել են մեր երկրի, մեր ժողովրդի, ժողովրդավարության իրենց լավ ապագայի համար։ Էրդողանական ժողովրդավարությունը բոլորին է հայտնի նրա հաղթանակի դեպքում խորանալու է ավտորիտար ռեժիմը։ Էրդողանը չի ել탉ցնում իր այն ցորցությունները, որոնք խիստ քննադատության կարող են արժանանալ։ Երկրի առաջին դեմքն ընտրատեղամասում փողեր է բաժանում բոլոր երեխաներին։ Բացի մեկից իր թորանը թեթևապտակում է։ Թուրքիայում ավելի քան 1 միլիոն քվաթերթիկի անվավեր ճանաչումը վկայում է որ ընտրությունները խախտումներով են անցել Շատ տեղամասերում հայտնաբերվել են Էրդողանի օկտին նշումով քվաթերթիկներ Գործող նախագահի համագիրներն անօրինական խարوشություն են իրականացրել ընտրատեղամասերում քաղաքացիներին բաժանելով Էրդողանի կուսակցության լոգոթիպով գրիչներ։ Ընտրախախտումներից բացի, բավականին լարված է անցել բուն քվեարկությունը, բախումներ են եղել Էրդողանի և Քլեշդարօղլուի համագիրների, ինչպես նաև հանձնաժողովի անդամների միջև։ Ընտրությունները ոչ միայն թեշ այլև վտանգավոր են եղել երկրի շատ շրջաններում։ Էրդողանի համակիրներն անկանոն կրակ են բացել քրդաբնակ շրջաններում, որտեղ քվեարկել են միայն անդիմության օկտին։ Նախագահի 3-րդ տեկնացուն 55-ամյա Սինան Օհանը, որը ստացել է ընդրողների քվեների 5%, ըստ լրատվամիջոցների խոստացել է երկրորդ փուլում աջակցել Քլեշդարօղլուին։ Թուրքիայի նախագահի պաշտոնում վերընտրվելու Էրդողանի շանսերն առայժմ անորոշ են։ Միջդեռ որոշակյացել են իշխող կուսակցության դիրքերը մեջլիսում։ Խորհրդարանի 600 տեղից ավելի քան 320-ը կզբաղեցնեն Էրդողանի կուսակցության գլխավորած Դաշինքի անդամները, կազմելով մեծամասնություն։ Համապետական ընտրությունների արդյունքներն արտածոլել են Քաղաքական խաչմերուկում հայտնված երկրի խորացած բևեռացումը։ 85 միլիոն բնակչություն ունեցող Թուրքիան պայքարում էր կտրուկ գնաճի դեմ, հիմա էլ հրեվում է երկշապաթիա անորոշությանը 마রিকոստանյան էպիկենտրոն